Բարևս սիրելիներս, այսօր դեկտեմբերի 5-ն է, լուսնային 22-րդ օրը, որը սկսվում է կես գիշերից և կլինի 1 ամբողջ օր։ 22-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ փիղ Գանեշան, Շիվայի որդին, կոտրված ժանիքով, մագաղաթով և իհարկե գիրքը և ոսկե բանալին։ Փորձությունների օր է, բայց պասիվ և հիմնականում անհաջող, հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Այսօր բարի գործերի օրն է, կատարեք բարի գործեր, կատարեք բարեգործություններ, բայց ամենակարևորը ձեր մտքերը մաքրեք զայրույթից և բացասականությունից։ Ձեր գործողություններին ավելացրեք սեր և անկեղծություն։ Ձեր սեփական արարքներով ցույց տվեք ձեր երեխաներին, թե ինչպես ապրել։ Իմաստությունը կօգնի ձեզ խուսափել բացասականությունից։ Այսօր նախապատվությունը տվեք բնական հյութերին։ Շատ գաղտնիկներ կարող են բացահայտվել այսօր։ Ովքեր դժվարանում էին որևէ հարցին լուծում տալ, ապա այսօր ձեզ մոտ նոր գաղափարներ կլինեն և կկարողանաք ամեն հարցին լուծում տալ։ Սովորաբար այսօրը կոչում են նաև իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ, ամեն ինչում կլինեք բավականին սառը, անգամ երեխաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այսօրը կարող եք սկսել, ինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրքրությունը գիտելիքի հանդեպ շատ մեծ կլինի, բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործեք լավի համար, այլապես նա կշրջվի ձեր դեմ։ Օրը կանցնի շատ հարթ և հանգիստ։ Նոր բիզնես հարկավոր չէ սկսել։ Բոլոր փակուղային թվացող խնդիրները կարող եք հեշտությամբ լուծել։ Տանը փոփոխություններ հարկավոր չէ անել, իրերը մի տեղաշարժեք իրենց տեղերից։ 22-րդ լուսնային օրվա հիվանդությունները համարվում են վտանգավոր։ Եթե այսօր հիվանդանաք, ապա ավելի լավ է անհապաղ խորհրդակցեք բժշկի հետ, մի զբաղվեք ինքնաբուժությամբ, ռիսկի մի դիմեք։ Խոցելի է սրբանը և ողնաշարի ստորին հատվածը։ Այսօրը բեղմնավորված մարդը երջանիկ և իմաստուն կլինի։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, որոնք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Իրենք իմաստության ավանդույթների պահապաններն են, երբեմն մարգարեական պարգևներ ունենալով իրենք գերազան ուսանողներ են, ովքեր հեշտությամբ ընկալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում մինչև խոր ծերություն։ Շնորհալի են լինում աշխատասեր ազնիվ և գործունյա մարդ։ Նրա խնդիրն է կյանքում ավելացնել հոգևոր հարստությունը, պայքարել արդարության համար, սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ չէ, որ դուր է գալիս շրջապատին։ Սա միակ օրն է ամբողջ լուսնային ցիկլի ընթացքում, երբ քաղցրեղենի օգտագործումը ցանկալի է։ Ինչպես միշտ, շատ օգտագործեք բանջարեղեն և ձկնեղեն, և կարող եք շատ ուտել նաև։ Այսօր կարող եք կտրել ձեր մազերը, միայն վնասված ծայրերը։ Սա կօգնի բարելավել շնչառական և արտազատվող համակարգերը, բայց կարճ սանրվածքներ հարկավոր չէ անել, դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում, ինչպես նաև հարկավոր չէ կտրուկ փոխել արտաքին տեսքը, նաև հարկավոր չէ սափրել ամբողջ գլուխը։ Այսօր չի կարելի փոխել մազերի երանգը, եթե ներկեք բնական գույնով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքների, կբարելավի ձեր բիզնեսը և բարեկեցությունը։ Անհաջող օրը ձեռնարկումների համար ընդհանրապես, քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են թղթի վրա, բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է, լավ օր է փիլիսոփաների, գիտնականների և հետազոտությունների համար, նրանք կարող են այդ օրը բացահայտում անել, ինչը մեծ նշանակություն ունի կյանքի պրակտիկայի համար։ Հարմար օր է պետական գրանցման և մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների բացման համար։ Այսօրը բացվող կարի դասընթացները, փափուկ խաղալիքների գործունեությունը կամ որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, շատ բարեհաջող կլինի։ Հաջողությունը կուղեկցի նրանց, ովքեր աշխատում են մեքենաշինության և տեխնոլոգիայի ոլորտում։ Հրաժարվեք ճանապարհորդություններից, գործողումներից և երկար ճամփորդություններից։ Այս նպատակների համար չափազանց անբարենպաստ ժամանակահատված է, վթարի վտանգ կա։ Խորուրդ չի տրվում առևտուր անել, դատի տալ որևիցե մեկին, անշարժ գույք ձեռք բերել։ Ժամադրություններն ու ռոմանտիկ հանդիպումները նույնպես պետք է հետաձգեք ավելի ուշ,
Զգացմունքները լարված կլինեն, հնարավոր են խանդի բռնկումներ, որոնք հարաբերությունների խզում կառաջացնեն։ Անծանոթների հետ շփումը պետք է սահմանափակեք։ Պետք է խուսափել ակտիվ շփումից։ Մի հաճախեք աղմկոտ միջոցառումների։ Ավելի լավ է այսօրն ամբողջությամբ նվիրեք ձեզ։ Մենակ մնաք, մնացեք ավելի շատ ինքներդ ձեզ հետ։ Օրը հարմար չէ ամուսնությունների համար, եթե ձեր հարաբերությունները հիմնված են նյութական հիմքի վրա։ Այսօրը կարող եք զբաղվել գուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կկարդաք Սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Այսօր նաև վտանգավոր է նկարել տարածությունը, սահմանափակող նշաններ, թվեր, շրջանակ կամ քառակուսի, նման բաներ մի նկարեք։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալի եք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք, որից դեռ մեկ քայլ հեռու եք։ Երազների ճիշտ մեկնաբանմամբ դուք կարող եք բացահայտել այն խոչընդոտները, որոնք առաջանում են մեր կյանքի ճանապարհին։ Եվ իհարկե լուսնային քարերը դա կապույտ ագաթն է, կապույտ շապյուղան և հասպիսը։ Նրանք այսօրը ունեն մարդու վրա ազդեցության առավելագույն ուժը։ Այսքան է լավ եղեք։